Մեր առաջարկված երկաթուղին հիմա ձեր էկրանին է։ Սա մշակված ծրագիր է։ 2016 թվականին չինական լուրջ մի ընկերություն բոլոր հաշվարկները արել է եւ երեք հնարավոր մարշրուտից ընտրվել է հենց այս հաշվարկը։ Սա եթե իրագործվում է, մենք սկսում ենք այդ երկաթուղին կառուցել Գագարինից, այսինքն Գագարին, ես հիմա անպայման ուզում եմ այդ բնակավայրերը եւ կայարանները ասել, որովհետեւ մոտավորապես 160 հազար բնակչություն դրանից շատ լուրջ բան է ստանալու, օգուտներ է ստանալու, էլ չեմ ասում, որ ամբողջ ժողովուրդը մեր շատ մեծ օգուտներ կստանա։ Դա Գագարինն է, Նորաշեն, Հայրավանք, Գավառ, Գեղարքունիք, Վարդաձոր, Մարտունի, Նշխարք, Քարագլուխ, Եղեգիս, Վարդաձոր, Մարտունի, Հերմոն, Կարմրաշեն, Գեդևազ, Սարավան, Գորայք, Ծղուկ, Շաքի, Սիսիան, Դարբաս, Տաթև, Վանեք, Կապան, Սրաշեն, Ծավ, Ալվանք, Մեղրի եւ Ագարակ։ Բնականաբար մենք նաև տեսնում ենք, որ այս ծրագիրը սրանով չպետք է ավարտվի, նաև Ագարակից պետք է կապ ստեղծի կամ Թավրիզի, կամ Ջուլֆայի հետ, բանի Իրանի տարածքով, որը արդեն կկապի Հայաստանը երկաթուղային ուղով Իրանի հետ։ Եթե սա իրականացվում է, մենք ստեղծում ենք Հայաստանի համար լրիվ նոր իրավիճակ, որովհետև առաջինը, առաջին անգամ վերջապես Հայաստանը ինքը իր հետ կկապվի Հայաստանի տարածքով։ Այսինքն մենք Զանգեզուրի, Սյունիքի հետ, Մեղրի հետ կապը կունենանք արդեն երկաթուղիով լրիվ մեր տարածքով։ Սա կապահովի գործարար աշխուժություն եւ այս առանցքի շուրջ, եւ որովհետեւ այս ծրագիրը ունի նաեւ բավականին լուրջ պոտենցիալ դառնալու համաշխարհային տրանզիտային ուղի։ Հիմա այս մեծ քարտեզը ցույց եմ տալիս, սա իրականացնելու դեպքում մենք Հայաստանի միջոցով կապելու ենք Սև ծովը Պարսից ծոցի հետ, Հնդկական օվկիանոսի հետ եւ բեռնափոխադրումների բավականին լուրջ ծավալ կարող է իրականացվել այս երկաթուղու միջոցով։ Էլ չեմ ասում, որ եթե Ինգուշեթիայի վրայով իրականացվի Ռուսաստանին Վրաստանի հետ կապվող երկաթուղու կառուցումը, սա արդեն կդառնա ուղիղ կապ նաև Ռուսաստանի հետ։ Ընդ որում կապ, որը բացարձակապես անկախ է լինելու Ադրբեջանի եւ Թուրքիայի ճնշումներից։ Այսինքն սա կարևորագույն մի պրոյեկտ է, որը մի կողմից լուծում է մեր անվտանգության հարցերը, մյուս կողմից ապահովում է մեր անկախությունը Ադրբեջանից ու Թուրքիայից եւ ի վերջո Հայաստանը դարձնում է տրանզիտային լրջագույն հաբ։ Արտաքին քաղաքականության նոր մոդել ենք առաջարկելու, որը սենց մի քիչ մի հատ պուճուր պատմական ռեսուրս անեմ, այն քարտեզը, որ դուք հիմա տեսնում եք, սա հայտնի համաշխարհային հայկական առևտրական ցանցի բանն է, աշխարհագրությունն է, որը ցույց է տալիս, որ հայերը ժամանակին կարողացել են լինել կապավորը արևելքի եւ արևմուտքի միջև։ Դուք ստեղ տեսնում եք, որ մինչեւ Ճապոնիա, Չինաստան նրանք գնում էին, իսկ կապում էին այդ ժողովուրդներին անգամ Եվրոպայի հյուսիսային երկրների հետ։ Սա մոռացված մի դերակատարություն է, որը մենք անպայման պետք է վերականգնենք։ Մենք աշխարհին ասելու ենք հետեւյալը. մենք ոչ մեկի սատելիտը չենք, մենք չենք թույլ տալու, որ Արևմուտքը եւ Ռուսաստանը կռվեն Հայաստանի տարածքում, դա բացառվելու է։ Մենք ինքնիշխան երկիր ենք։ Մենք կռվադաշտ չենք, այլ մենք ինքնիշխան պետություն ենք։ Եվ սա դառնալու է մեր արտաքին հարաբերությունների նոր մոդելը։ Այստեղ մի հետաքրքիր առաջարկ ունենք, որ ընդունենք բարեկամ երկրների մասին օրենսդրություն, որի իմաստը հետեւյալն է լինելու։ Այն երկրները, որոնք մեր պետական մարմինների եզրակացությամբ չունեն թշնամական, չարամիտ պլաններ, ժողովրդագրական վիճակը փոխելու, Հայաստանի պետականությանը վնաս տալու եւ այլն, այդ երկրներին մենք կշնորհենք այսպես կոչված բարեկամ երկրների կարգավիճակ, բացելով դռները իրենց առաջ, արտոնություններ ստեղծելով միգրացիոն եւ ներդրումային քաղաքականության առումով։ Տնտեսության մոդելը ամենակարևոր բանը, որ անելու ենք, արտաքին արտադրողի սպասարկման մոդելից, որ այսօր գոյություն ունի, անցում ենք կատարելու դեպի ներքին տնտեսվարողին խրախուսելու մոդելը։ Սա ուղղակի բառեր չեն։ Այսօր օրինակի համար հայ գյուղացին շատ որակյալ կաթ է արտադրում, բայց նա չի կարողանում այդ ծախել, որովհետև այլ երկրներում արտադրված անորակ կաթի փոշին բերում են եւ դա է այն կաթը, որ սպառում է մեր բնակչությունը։ Այսինքն այս մոդելը պետք է փոխել։ Մեր ամբողջ մոդելը ոնց որ օգնում է, աշխատում է այլ երկրների տնտեսության վրա։ Մենք պետք է սա լրիվ շրջենք եւ գնանք նոր մոդելի, որը սպասարկելու է մեր ներքին տնտեսվարողին։ Սրա համար մենք նաև անելու ենք հարկային համակարգի արմատական բարելավում, հետևյալ մոդելից ելնելով, այսինքն բյուջեն լցնելու մոդելից անցում դեպի տնտեսվարին խրախուսելու մոդել։ Այն ինչ որ կատարվում է այսօր, դա ուղղակի խայտառակություն է, դա ճնշում է հայ գործարարին։ Մենք առաջարկում ենք բավականին լուրջ գիտական հիմնավորում ունեցող եւ արդեն Վրաստանում իրագործված շահութահարկի զրոյացում։ Այն գիշատիչ գույքահարկը, որ այսօր գործում է Հայաստանում, երբ որ արագ-արագ բազմապատկվում է գույքահարկերի այդ բաները, չափերը, սա ուղղակի անընդունելի բան է, ուրեմն առաջին գործերից մեկը անելու ենք այն, որ գույքահարկի այս հարկի ամբողջ էս մեր կոնցեպտի վերանայումը։ Մարդիկ պետք է հասկացանք դա հարստության հարկ է, բայց ասենք մարդիկ կան, որոնք օրինակի համար նույն կենտրոնում 1993 թվականին ստացել են որպես սեփականաշնորհված բնակարան, նրանք հարուստ չեն, բայց իրանք ստիպված են վճարել անտանելի չափի հարկեր։ Սա մենք վերացնելու ենք։ Գույքահարկը, գույքահարկի ուրեմն այդ գիշատիչ մոդելը ընդհանրապես չեղարկվելու է եւ ամբողջը կառուցվելու է նրա վրա, որ մենք խրախուսենք մեր տնտեսվարողին, տանելի պայմաններ ստեղծենք այսօրվա բնակիչների համար։